Հայաստան, Թուրքիա գարկավորման գործընթացի վերաբերյալ երկու երկիրներու հադուկ ներկայացուցիչներու հաջորդ հանդիպումը տեղի ունենա հուլիս 1-ին Վիեննայի մեջ։ Տեղեկությունը կհայտնի Հայաստանի արտաքին գործոց նախարարությունը։ Ասկային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան ընդունեց Ռուսաստանի Դաշնային ժողովի Պետական դումայի նախագահի դերակալ Ալեքսեյ Կորդեևի գլխավորած պատվիրակությունը։ Ասկային ժողովի նախագահը շեշտած է, որ համարժեք աշխատանքներ կդարվին տարբեր ոլորտներում մեջ հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների հետաքզարկացման ուղղությամբ։ Ալեն Սիմոնյան կարևոր նկատեց միջխորհրդարանական փոխգործակցությունը և չընդհատվող օրագարկերու արգայությունը։ Կողմերը փաստած են, որ մտադիր են զարկ տալ երկիրներու փոխգործակցության ընթացքին, հաշվի առնելով դարաձաշրջանի և միջազգային այլ հարթակներ ու քաղաքական իրադարձությունները։ 27 հունիսին առցանց ասուլիսի ժամանակ անդրադառնալով հարցին, թե կան արդյոք Թուրքիո հետ հարաբերությունների վերջնական գարգավորման հնարավորություններ, վարչապետը պատասխանեց. «Եթե ես հիմա ասեմ, որ հնարավորություն չկա, հարց կառաջանա, թե ինչու համար կբանակցինք», ասավ վարչապետը։ Անոր խոսքով, եթե կբանակցինք, կնշանակե, որ առնվազն որոշակի ըմբռնում կա, որ այդ հնարավոր է իրագործել, հնարավոր է քայլ-քայլ փոքր քայլերով առաջ երթալ։ Մենք հաջող կսենք, որ խոսակցությունը արդյունավետ չէ, թեր արդյունքներ չդված, բայց մյուս կողմենալ կտեսնենք, որ ուղիղ չվեր ները օրինակ վերականգնված են», հայտարարեց Հայաստանի Կառավարության ղեկավարը։ Կերիներու վերադարձի ուղղությամբ ձեռնարկվող քայլերու մասին հարցումին Իբադասխան Փաշինյան վստահեցուց, որ միջազգային հարտակներու վրա եւ բոլոր աշխատանքային քննարկումներու մեջ կշարունակեն այդ հարցը բարձրացնել եւ պետք է շարունակեն այդ ուղղությամբ աշխատանքները։ Ան հիշեցուց, որ այդ հարցով նաեւ հայկական կողմը թատական գործընթացներ ունի միջազգային ադյաներու մեջ եւ մենք հետեւողականը լալու ենք, որ մեր բոլոր կերևարված եղբայրները վերադառնան Հայաստանի Հանրապետություն», շեշտեց վարչապետը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան շնորհավորական ուղերձեց Վրաստանի վարչապետ Իրակ Լիղարիբաշվիլիին ծննդյան օրվան առիթով. «Համոզված եմ, որ մեր միջև ձևավորված գործընկերային սերտ փոխմբռնումը լավագույնս պիտի նպաստե հայ-վրացական թարավոր գաբերու վրա հիմնված երկկողմ բազմապով անտակ համագործակցության ավելի հետևողական ամրապնդման և խորացման իբար ուրույթ մեր ժողովուրդներու», ըսված է վարչապետի շնորհավորական ուղերձին մեջ։ Հունիս 27-ին աշխատանքային այցով աթենք գտնվող Հայաստանի արտաքին գործոց նախարար Արարատ Միրզոյան հանդիպում ունեցավ Հունաստանի նախագահ Կատերինա Սակելարոպուլոյի հետ։ Կհայտնեն Հայաստանի արտաքին գործոց նախարարութենեն, ընդգծելով, որ այս տարի կլրանա Հայաստանի և Հունաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Հանդիպումի ընթացքին անդրադարձ կդարված է Հայաստան-Հունաստան-Կիպրոս համագործակցության ձևաչափին։ Զրուցակիցները քննարկած են արևդուրի, գրթության, մշակույթի, արհեստագիտության, զբոսաշրջության և փոխադարձ հետաքրքրության ներկայացնող այլ ոլորտներում մեջ հայ-հունական փոխգործակցության խորացման հնարավորությունները։ Արարատ Միրզոյան Հունաստանի նախագահին ներկայացուցած է Լեռնային Ղարաբաղի հագամարտության շուրջ ստեղծված իրավիճակը և հայկական կողմի ճիշտ որոշումը դարաձաշրջանային խաղաղության հաստատման ուված գործընթացին վերաբերյալ։ Ընդգծված է ՀՀ Մինսկի խումբի համանախագահության հիմնարար միջնորդական թերը Լեռնային Ղարաբաղի հագամարտության ղեկավարման խաղաղ գործընթացի հարաճմղման գործի մեջ։ Թուրքիո պաշտպանության նախարարությունը Թվիտերյան էջին հայտնած է, որ հանդիպած են Թուրքիո, Ադրբեջանի և Վրաստանի ռազմական ներկայացուցիչները։ Նշված է, որ Վրաստան, Ադրբեջան և Թուրքիա միասին համատեղ զորավարժություն կզրակրեն։ Հիշյալ հանդիպումը հոկտեմբեր 17-28-ը նախատեսված համատեղ զորավարժություններու գազմագերպման առաջին ծրագրային հանդիպումը եղած է։ Համատեղ այդ զորավարժությունները պիտի գայանան Հավերժություն 2022 խորագիրի ներքո։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտին ընդունեց Ինդոնեզիո նախագահ Ջոկո Վիդոդոյի հրավերը մասնակցելու մեծ 20-ամյակի երկիրներու կակատաժողովին, որը տեղի պիտի ունենա նոյեմբեր 15-16 Բալիի մեջ։ Հայտնած է Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակով։ Ան հույս հայտնած է, որ համավարակը թույլ պիտի դա միջոցառումը գազմագերբել արգացեվաճապով, ոչ թե տեսագաբի։ Ռուսաստանի նախագահի օգնականը նաև շեշտած է Վիդոդոյի գողմեն Պուտինը կակատաժողովին հրավիրելու կարևորությունը, հաշվի առնելով, որ ինդոնեզացիներուն վրա ջնշում կկործածրվին արևմտյան համապատասխան երկիրներու կողմեն։ Ձեզի հետ է Անի Զեյթունցյանը։